Օգոստոսի 7-ին ժամը 11:30-ի սահմաններում Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի ոստիկաններից մեկը Դիլիջան Վանաձոր ճանապարհի Հարակից անտառից բենզասղոցի ձայներ լսելով Դիլիջանի բաժիները ահազանգել և խնդրել էր, որ օպերատիվ խումբ մոտենա։ Ռոպեներ անց բաժնի քրեական հետախույզները Պարեկների հետ համատեղ միջոցառումներով պարզեցին, որ նույն օրը Դիլիջան ազգային պարկի Շամախյան տեղամասի անտառապահն իրեն վստահված պահաբաժնից 2 ուռենի ապօրինի հատել։ 40-ամյա անտառապահը տեղում ձերբակալվեց և Մեքենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Դիլիջանի բաժին։ Նա ներկայացվել է տարածքային նախաքննական մարմնին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։